Բարի երեկո։ 2016 թվականի վերջին օրը, ինչպես անցնող տարվա մյուս բոլոր օրերը կանցկացնենք մեր մշակույթի տարբեր ներկայացուցիչների ու կոլեկտիվների հետ։ Նրանք կպատմեն իրենց ձեռքբերումների, երազանքների ու սպասումների մասին։ Այսօրվա հաղորդումը ինձ հետ միասին կվարեն այն լրագրողները, որոնք ամբողջ տարվա ընթացքում լուսաբանել են հայկական մշակույթի ամենակարևոր և հետաքրքիր իրադարձությունները։ Հաղորդման սկզբում կզրուցենք Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարար Արմեն Ամիրյանի հետ արկախնդիրների և 2017 թվականին հայկական մշակույթում սպասվող փոփոխությունների մասին։ Բարև ձեզ, պարոն նախարար։ Բարև ձեզ, սիրելի Անահիտ։ Վերջին քառորդ դարում մեզանում որևէ ոլորտի հաջողությունն ու կայացումը մեծապես կախված է տվյալ ոլորտի նկատմամբ բիզնեսի հետաքրքրությունից։ Մինչդեռ մշակութային ոլորտի կոմերցիալիզացիան ունի մի շարք սահմանափակումներ և դժվարություններ։ Այսօր կցանկանայինք խոսել մի շարք խնդիրների և դրանց լուծումների մասին և ամփոփել մշակութային տարին։ Սիրով, բայց թույլ տվեք միջամտել, որ մշակույթին պետք չէ նայել միայն կոմերցիայի տեսանկյունից։ Կոմերցիան շատ կարևոր է, մշակույթի կապիտալիզացիան շատ կարևոր է, բայց միայն կապիտալիզացիան չէ մշակույթում։ Դա ընդհանրապես մի հատվածն է։ Վերջին շրջանում շատ են հնչում կարծիքներ, որ մշակութային ոլորտը պետք է կոմերցիոն հիմքերի վրա դնել։ Հարցս վերաբերում է ձեր նշածին։ Արդյոք արվեստագետը պետք է զբաղվի դրանով, թե պետք է ակնկալի պետության աջակցությունը։ Գուցե ժամանակն է, որ ոլորտի մասնագետները ձեռնարկեն քայլեր և կարողանան վաճառել իրենց արվեստը։ Դուք արդեն հարցի պատասխանը գրեթե տվեցիք. Արվեստագետը, թե պետությունը։ Միանգամից պիտի ասեմ, ոչ արվեստագետը, ոչ էլ պետությունը։ Գոյություն ունի մշակույթի կառավարիչ մասնագիտություն, որը մենք չունենք այսօր Հայաստանում կամ բավարար մակարդակի վրա չէ։ Մենք պետք է ստեղծենք մշակույթի կառավարման մասնագետների դպրոց, որպեսզի մշակույթը ճշմարիտ, ճիշտ կառավարվի, հնարավոր լինի այդ մշակույթից եկամուտ ստանալ և չխանգարել ստեղծագործողին ազատ ստեղծագործելու և միևնույն ժամանակ թեթևացնել պետության բեռը, պետության ներդրումը մշակույթի մեջ։ Շատ կարևոր մի օղակ, որ այսօր բացակայում է, և դրա համար էլ դուք արդեն նշեցիք, պետությունը թե արվեստագետը, ոչ նրանց մեջտեղում կանգնած մշակույթի կառավարիչը։ Իսկ մենք քայլեր անում ենք, որպեսզի ձեռք բերենք այդ ինստիտուտը։ Դրա համար ժամանակ է պետք և անպայման պետք է նախ բարձրաձայնել այս հարցերը։ Այս հաղորդումը ևս այդ ինստիտուտը ձևավորելու քայլերից մեկն է, որովհետև եթե մենք բարձրաձայնում ենք այս քայլերը, անպայման հայտնվում են մարդիկ, որոնք ունեն որոշակի ունակություններ և կարողություններ, որոնք կրթություն են ստացել տարբեր բուհերում, և այդ մարդիկ այսօր պարզապես դաշտում չեն աշխատում, որովհետև նրանց կարիքը չի եղել։ Այսօր մենք նրանց կարիքը ունենք։ Եվ իհարկե պետք է նաև մեր կրթական համակարգում, մասնավորապես թատրոնի կինոյի ինստիտուտում, ավելի ուժեղացնել մշակույթի կառավարման մասնագետների պատրաստման աշխատանքները։ Հաջորդ հարցը վերաբերում է հեռուստաեթերից հնչող երաժշտությանը։ Վերջին շրջանի ձեր հարցազրույցներից մեկում նշել էիք, որ հեռուստատեսությունն իր առաջարկով պետք է ժողովրդի մեջ պահանջարկ ձևավորի, որ հայ ազգին ոչ հարիր երաժշտական ժանրերը պետք է ժամանակի ընթացքում վերանան և դրան են միտված լինելու ոլորտի ծրագրերը։ Ինչ է պետք անել, որպեսզի հեռուստաեթերից չհնչի ռեստորանային ծածրորակ երաժշտություն։ Այս իրելի Անահի, դուք շատ ճիշտ եք, ոչ միայն հեռուստատեսությունը, ընդհանրապես մշակույթը իր առաջարկով պետք է ձևավորի պահանջարկ։ Մենք պետք է փորձենք մեր առաջարկով ձևավորել հանրության մեջ լավ երաժշտության պահանջարկ։ Միանգամից դա չի լինում, հավատացեք, դրա համար ժամանակ է պետք։ Մենք հեռուստաընկերությունների հետ 17 թվականից սկսած պետք է աշխատենք և պետք է պատվիրենք, արդեն ձևավորել ենք պատվերներ, մի քանի հեռուստաընկերություններ արձագանքել են, պատվերներ հայկական, ազգային, ժողովրդական, երկերաշտության մրցույթներ, փառատոններ, համերգներ, նաև դասական երաժշտության մրցույթ, փառատոններ, համերգներ, այսինքն եղած երաժշտական որակին պետք է տալ լավ որակ, ցածրորակին պետք է տալ բարձրորակ հակակշիռը։ Մինչև չլինի այդ հակակշիռը, ցածրորակը դուրս չի մղվի եթերից, և ոչ միայն եթերից, նաև մեր սրտերից և հոգիներից։ Պետք է պահանջարկ դառնա լավ դասական բարձր երաժշտությունը, պահանջարկ դառնա
ազգային ժողովրդական երկերաշտությունը, որովհետև հատկապես ազգային երկի մեջ է թաքնված մեր գենետիկ կոդը, այն հզորությունը, որը մեզ միշտ կարողացել է փրկել ամենասարսափելի իրավիճակներից։ Մենք պետք է վերարտնացնենք այդ գենետիկ կոդը ազգային երաժշտության միջոցով։ Նույնը վերաբերում է նաև պարարվեստին, նույնը վերաբերում է թատերարվեստին, ընդհանրապես մշակույթի ամբողջ դաշտին, կինոարվեստին, և նույն ուղղություններով մենք հեռուստաընկերությունների հետ աշխատելու ենք նաև 17 թվականին նույն ֆիլմերի արտադրության, բազմասերիանոց գեղարվեստական կինոնկարների արտադրության հարցով, նաև կարճամետրաժ դոկումենտալ վավերագրական ֆիլմերի արտադրության հարցով։ Այո, հեռուստատեսությունը շատ լավ գործիք է այս հարցերը լուծելու համար, բայց հեռուստատեսությունից զատ կա նաև համացանցը, համացանցում գործող սոցիալական ցանցերը, որոնք ևս շատ կարևոր են և շատ կարևորագույն գործիքներ են ժողովրդին, հանրությանը տեղ հասցնելու այն պատգամները, որն ուզում ենք այսօր մենք հասցնել։ Մենք օգտագործելու ենք բոլոր հնարավոր միջոցներն ու գործիքները։ Եթե վերադառնանք ձեր նշած նախագծերին, կծանոթացնեիք, ինչպիսին են դրանք լինելու, ինչ ֆորմատի են լինելու, կամ որ հեռուստաընկերություններն են իրագործելու այդ նախագծերը։ Քանի որ բանակցային սաղմնային իրավիճակի մեջ է այսօր, թույլ տվեք չբարձրաձայնել, որովհետև այս ամենի մեջ կա նաև կոմերցիոն հետաքրքրություններ, և ես չէի ուզի իմ գործընկեր կամ ապագա հնարավոր գործընկեր հեռուստաընկերությունների կոմերցիոն շահերը հանրայնացնել, հրապարակել, բայց մոտ ապագայում, երբ արդեն որոշակի կլինեն մեր պայմանավորվածությունները, անպայման մենք բաց և բարձրաձայն կխոսենք դրա մասին, ոչ միայն կխոսենք, դուք ուղղակի կտեսնեք այդ ամենը։ Իսկ ինչպես եք վերաբերում մշակութային ցենզուրային? Մի կողմից այն սահմանափակում է եթերի ազատությունը, սակայն մյուս կողմից այն կարող է նպաստել բարձրաճաշակ մշակույթի տարածմանը։ Որտեղ է սահմանագիծը? Ընդհանրապես որևէ սահմանափակումներին ես դեմ եմ, առավել ևս մեդիայի դաշտում, առավել ևս մշակութային դաշտում չի կարելի սահմանափակել։ Եվ քիչ առաջ մենք խոսում էինք հենց դրա մասին, որ պետք է սահմանափակել առաջարկելով լավը, ինքն իրեն կսահմանափակվի։ Պետք է բարձրորակ երաժշտություն տալ, բարձրորակ մշակութային քաղաքականություն վարել։ Ես ձեզ ազնվորեն ասեմ, այնինչ եղել է Հայաստանում այս վերջին տարիներին, իսկապես հնչել է բարձրորակ երաժշտություն, բարձրաճաշակ երաժշտություն, սակայն այս ամենը եղել է միայն համերգասրահներում, այսինքն 1000 մարդ, 2000 մարդ և վերջ։ Ես փորձելու եմ օգտագործելու ավելի լայն և մասշտաբային գործիքներ, որպեսզի ավելի լայն մասաների հասանելի դառնա այն բարձր արվեստը, մշակույթը, որ այսօր Հայաստանն ունի։ Մենք ունենք հրաշալի երաժիշտներ, հրաշալի երաժշտական խմբեր, փառահեղ նվագախմբեր, պարզապես մենք պետք է նրանց ծանոթ դարձնենք և մոտ կանգնեցնենք մեր հասարակությանը։ Մի շարք խնդիրներ առկա են մշակութային կրթության ոլորտում, կուզեինք անդրադառնալ երաժշտական կրթօջախներին։ Ինչպես վերականգնել երաժշտի և երաժշտական կրթության նախկին վարկանիշը, ինչ լուծումներ և հնարավորություններ եք տեսնում, արդյոք լուծումներից մեկը մեր երաժշտական կրթությունը որպես ծառայություն այլ երկրներին մատուցելն է։ Նաև, եթե վերջինից գանք, նաև ծառայություն մատուցելը, նաև կրթել և ունենալ այնպիսի երաժիշտներ, որոնք ամբողջ աշխարհով ներկայանալի լինեն, ինչ վերաբերում է թվականակին, դա ուղիղ համեմատական է մեր արտագաղթի տեմպերին, այսպես ասած, բնական է, դա այդպես էլ պետք է լինի, ցավալի է, բայց բնական է։ Ինչ վերաբերում է կրթական համակարգի ընդհանուր առողջացմանը, մենք նախ պետք է մշակութային դաշտը առողջացնենք, որպեսզի կրթական համակարգը ունենա մշակութային դաշտ գալու ցանկություն, այնտեղ դրան վաստակելու ցանկություն։ Եթե մենք կարողանանք կապիտալիզացնել մշակույթը այնպես, որ դրամը լինի բավականին, մենք անպայման կրթական ոլորտում ևս կունենանք հետաքրքրություն և շահագրգռվածություն։ Հետո գիտեք, հիմա խոսում ենք կոնսերվատորիայի մասին, բայց մեր կոնսերվատորիան բավականին լուրջ և աշխարհահռչակ կադրեր է տվել, որոնք այսօր աշխարհում մեծ համբավ են վայելում, և երգիչներ, և երաժիշտներ, և դասական, և ժողովրդական, և ֆոլկլոր ժանրի, շատ լուրջ կոնտինգենտ է այնտեղ սովորում և ավարտում։ Այո, քանակի առումով համամիտ եմ, հետաքրքրության առումով մենք նախ դաշտը պետք է հետաքրքրացնենք։ Դաշտը հետաքրքրացնելու համար մենք պետք է ստեղծենք մշակույթի կառավարման մասնագետներ, և թատերական ոլորտի կառավարման, և երաժշտական ոլորտի կառավարման, սրանք հատուկ կոնկրետ ուղղությունների մարդիկ են, որոնք հասկանալով երաժշտություն կարող են վաճառել այդ երաժշտությունը, հասկանալով թատրոն կարող են վաճառել այդ ներկայացումը, իմանալով օպերան կարող են օպերային ներկայացումը վաճառել։ Պետք է մասնագիտացված
կապված կոնկրետ մասնագիտացումներ տալով մենք շարժվենք առաջ։ Իսկ եթե անդրադառնանք մանկավարժների խնդրին, որովհետև այդ խնդիրը շատ սուր է, երաժշտական դպրոցի դասատուն մեկ դասաժամի համար 600 դրամ է ստանում, դա խնդիր է, եւ բացի դրանից ի տարբերություն հանրակրթական դպրոցների դասատուների, որոնց աշխատավարձը միջին հայաստանյան աշխատավարձ է, երաժշտական դպրոցների դասատուները գնահատված չեն։ Դուք շատ ճիշտ եք, մենք խոսել ենք արդեն կրթության գիտության նախարարի հետ եւ փորձում ենք մշակել այնպիսի մի համաձայնագիր կամ այնպիսի մի աննորմ, որ կարողանանք մեր մշակութային կրթության ոլորտում աշխատող ուսուցիչներին գոնե հավասարեցնել հանրակրթական դպրոցի ուսուցիչների հետ, որովհետեւ մասնավորապես թե Չայկովսկին, թե Պարարվեստի ուսումնարանը նույն հանրակրթական դպրոցի մակարդակն ունեն նրանք, եւ պետք է բնականաբար վարձատրվեն նույն նորմերով եւ նույն սահմաններում։ Մենք պետք է փորձենք 17 թվականին լուծել այդ հարցը։ Իսկ այլ երաժշտական դպրոցները եւ կոնսերվատորիան, դրանք համայնքային նշանակության, կոնսերվատորիան ոչ, երաժշտական դպրոցները համայնքային նշանակության են եւ դեռ չկան ծրագրեր այդ մասին, բայց պետք է մտածել, դուք շատ ճիշտ եք։ Ինչ վերաբերում է կոնսերվատորիային, ես որքան որ ծանոթ եմ ծրագրերին եւ ռեկտորի հետ, պարոն Շահյանյանի հետ խոսել ենք, նա առողջապահական ծրագիր է մշակել եւ կարծում եմ, որ շուտով կլուծվի, բայց կոնսերվատորիան մեր ոլորտին չի պատկանում, կրթության գիտության նախարարությանն է։ Ես դժվարանում եմ կարծիք հայտնել կամ միջամտության ցանկություն հիմա ցուցաբերել։ Օպերայի եւ բալետի թատրոնի նորանշանակ գեղարվեստական ղեկավար Կոնստանտին Օրբելյանի մեր վերջերս կայացած հարցազրույցի ընթացքում խոսեցինք այն մասին, որ նա մի շարք երաժշտական պրոդյուսերների է հրավիրել Հայաստան, որոնք կներգրավեն մեր արտիստներին արտասահմանյան թատրոնների ներկայացումներում, ինչպես նաեւ իրենց գաղափարներով եւ աշխատանքով կօգնեն թատրոնին դառնալ առավել ժամանակակից։ Ինչպես ներգրավել մշակութային ոլորտի մենեջերների, պրոդյուսերների, ովքեր իրենց նոր մտքերով, կառավարչական հմտություններով կնպաստեն մշակութային ոլորտի զարգացմանը եւ արդյունավետ կառավարմանը։ Շատ ճիշտ եք, ես խոսել եմ մայստրո Օրբելյանի հետ, ինչպես դա միայն այս պահին հնարավոր է, առայժմ, ցավոք առայժմ, միայն հնարավոր է մայստրո Օրբելյանի կապերի եւ հնարավորությունների միջոցով, բայց մինչեւ ներգրավել արտասահմանյան պրոդյուսերների, ես այսօր այս պահին ձեր հարցազրույցից հետո Օպերայի եւ Բալետի թատրոնում ներկայացնում եմ նոր գլխավոր պրոդյուսերին, Արթուր Ղուկասյանին, որին դուք բոլորը շատ լավ ճանաչում եք, եւ Արթուր Ղուկասյանը ունի հանձնարարական հենց իմ եւ գեղարվեստական ղեկավարի կողմից սկսելու բարեփոխումներ, կառուցվածքային փոփոխություններ, ստեղծագործական եւ նաեւ ադմինիստրատիվ փոփոխություններ նախատեսել, ինչու՞ չէ նաեւ կազմակերպել մշակութային առևտրային հատվածը, այնպես որ շատ շուտով մենք ականատեսնենք լինելու նաև մեր ներքին ուժերով, պրոդյուսերական լուծումներով նոր լուծումների ենք ականատես լինելու, ինչև որ մայստրո Օրբելյանի բարեկամական եւ անձնական կապերի միջոցով հնարավոր կլինի օտար պրոդյուսերներին ներգրավել արդեն համաշխարհային մասշտաբի մեր օպերային ներկայացումները ներկայացնելու համար։ Մեր վերջին հարցը, ինչպիսի ծրագիր ունի ձեր թիմը գալիք տարվա համար եւ որն է Հայաստանի մշակութային ոլորտի երկարաժամկետ զարգացման ձեր տեսլականը։ Մենք ամեն բան անելու ենք, որպեսզի մշակույթը ծառայի Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, եւ ամեն բան պետք է լինի քաղաքացու համար, քաղաքացին մարդը պետք է լինի կենտրոնում, մնացյալ ամեն բան պետք է ծառայեն մարդուն, առավելևս մշակույթը։ Հուսով եմ եւ համոզված եմ, որ մեր մշակույթի գործիչները արդեն բավարար ընկալել են այն գաղափարախոսությունը, որ ես եմ փորձում սերմանել, որ ես եմ փորձում իրականացնել այն ծրագրերը, եւ իրենց հետ համագործակցելով, իրենց օգնությամբ մենք կկարողանանք իրականացնել այն, ինչ ուզում ենք 2017-ը կդառնա ակտիվ մշակութային առողջացման տարի։ Շնորհակալ ենք ձեր ժամանակի եւ հարցազրույցի հրավերն ընդունելու համար։ Շնորհակալություն սիրելի Անայիկ, շնորհակալություն ձեզ, որ անդրադառնում եք մշակութային անցուդարձին, եւ կխնդրեի, որ պարբերաբար ոչ միայն ինձ հետ, այլ նաեւ մեր մշակութային գործիչների հետ, տարբեր օջախների ղեկավարների հետ զրուցեիք, որպեսզի դուք ինքներդ նաեւ տեսնեիք, թե ինչ տեսանելի եւ շոշափելի փոփոխություններ են կատարվելու 17 թվականի ընթացքում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։
երկիրը խաղաղ լինի, մարդիկ լավ երաժշտություն լսեն, 2017-ին ամեն օր գնանք աշխատանքի, զբաղվենք նույն բանով, նվագենք ու պատրաստվենք նոր համերգների։ Ամանորյա այս մաղթանքով է Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախումբը ամփոփում տարին։ 2016-ը նվագախումբը ճանապարհեց Շելքունչիկով։ Չայկովսկու Մարդուկ Ջարդուկը արդեն մի քանի տարի է ֆիլհարմոնիկի տարվա վերջին ավանդական համերգն է ու երաժշտական նվերը մեծ ու փոքրին։ Ֆիլհարմոնիկը բաղկացած է 118 երաժիշտների, յուրահատուկ և շատ վառ անձնավորություններ են, թե երաժշտական առումով և թե մարդկային, հումորով լի, այսինքն մեծ ֆանտազիայով մարդիկ են։ Շատ կարևոր համերգներ եղան, երկու փայլուն հյուրախաղեր եղան, որոնցից մեկը մեծ կարևորություն ուներ Սանկտ Պետերբուրգում Սպիտակ գիշերների աստղեր փառատոնի շրջանակներում անձամբ մայստրո Գերգիևի հրավերով, որ մեծ արձագանք ստացավ հենց այնտեղ և նվագախումբը շատ բարձր գնահատվեց։ Ձեռքբերումներ եմ համարում, որ այս տարի շատ մեծ անուն դիրիժորներ հանդես եկան ֆիլհարմոնիկի հետ։ Ընդհանրապես շատ ստեղծագործական լեցուն տարի է եղել և մենք ամեն օր աշխատել ենք, ամեն օր փորձել ենք ավելի լավ նվագենք և շատ բաներ մեզ հաջողվել է։ 2016-ը շատ բազմաժանր էր այս տարի ֆիլհարմոնիկի համար, սկսած հովելյանական միջոցառումներից, վերջացրած պետական շատ լուրջ միջոցառումներով, ինչպիսին ուզում եմ հատուկ առանձնացնեմ Հռոմի Պապի այցներ Երևան, որտեղ ֆիլհարմոնիկ նվագախումբն էր բեմում ողջ երեկոյի ընթացքում, և դա մեր համար շատ պատվաբեր և պատասխանատու համերգ էր։ Չեմ կարող ուղղակի չնշել զինվորիս հետ ակցիան, ապրիլյան քարորյա պատերազմի հետ կապված, երբ ֆիլհարմոնիկա առաջինը արձագանքեց և մեզ միացան գրեթե բոլոր մշակութային կազմակերպությունները, օջախները, և մենք միասին Կասկադում մեծ համերգ ունեցանք։ Մեր միակ ձգտումը լավ նվագելն է անկախ որևէ խնդիրից, թե ինչքան աշխատավարձ ենք ստանում, թե բավարար լավ գործիքներ ունենք, թե չունենք, ոչ, երբ որ սկսում ենք նվագել, խնդիրը դա է, որ հնարավորին չափով լավ նվագել, և եթե նույնիսկ կան խոչընդոտներ, դրանք չպետք է ազդել։ Ամենակարևորը 90-ամյակի միջոցառումներ ֆիլհարմոնիկի, մեր ամենասիրված երաժիշտներն էին մասնակցում, Սերգեյ Խաչատրյան, Ալեքսանդր Չաուշյան, Բարսեղ Թումանյան, Հասմիկ Պապյան, իսկապես այդ համերգը կարծես ամբողջ մշակութային դաշտի այս տարվա կարևորագույն համերգներից էր։ Այս տարվա վերջին Բաբաջանյանի 95-ամյակի համերգը ունեցանք, որը իսկապես շատ մեծ արձագանք գտավ, և նույնիսկ շատ մարդիկ չկարողացան տոմս գնել և չունենալ հրավիրատոմս ներկա գտնվելու։ Այդ պատճառով որոշել ենք, որ հունվարի 25-ին կկրկնենք այդ համերգը, սակայն նոր մենակատարներով։ Թող հիանալի նոր տարի լինի մեզ համար, առաջին հերթին խաղաղ, թող ոչ մի հայ մարդու, ինչպես ասում են, գլխից մեկ մաս չպակասի, և դրանից հետո թող բոլորը վազեն դեպի դասական երաժշտությունը։ Դա շատ կարողջացնի և շատ հարցեր կլուծի մեր երկրում, հավատացեք։ Ամեն մարդ կսկսի ամեն ինչի մասին ուրիշ ձևով մտածել, եթե բոլորը սնվեն դասական երաժշտությանը։
Յուրաքանչյուրս ամեն տարի դեկտեմբերի 31-ին մտովի անդրադարձ ենք կատարում եւ ամփոփում մեր արած լուչարածը։ Երբեմն ոգևորում արդյունքով, երբեմն էլ հետևություններ անում։ Մեր նվագախմբերն ու երգչախմբերն էլ, որոնք տարվա ընթացքում բազմազան ծրագրերով ելույթներ ունեցան հայաստանյան եւ արտասահմանյան բեմերում, ամփոփում են իրենց տարին, պատրաստվելով ամանորին ու Սուրբ Ծննդյանը։ Ոմանք ամանոր դառնած տոնական ճոխ սեղանի չեն պատկերացնում։ Հովեր պետական կամերային երգչախումն էլ առանց տոնական երգերի։ Ասած ոչ մի բան չի փոխվել, մեր համար միշտ էլ ամանորա։ Հա, մեր չէ։ Հա, որ խոր գալիս ենք, միշտ էլ ամանորա։ Հենց մտնում ենք, սկսում ենք երգել, քեֆ ենք անում, ուրախանում ենք։ Հա, ովեր է այդ աշխատանք չի, այդ ապրելակերպա, այդ հոգեվիճակա, այդ քո կյանքնա։ Ախնիկ ասենք, աշխարհի ամենավետ երջանկությունը երգել, մանավանդ ստեղովեն։ Ոնց որ կյանքդ երջանկության մեջ լինի։ Իսկ դու քանի տարի է երջանկիս։ Թվով 15, բայց ոնց որ սաղ կյանքը։ Իսկ ես 20։ Այս ես 20 տարի է երջանկ եմ։ Շրջադարձային եղավ իմ համար, ես ընդունվեցի հովեր նախորդ տարի ու քանի որ դրանից առաջ առանձնապես զբաղվածություն չունեի, այդ իմ անձնականի վրա էլ այդքան լավ չեր անդրադառնում։ Ընթովելուց հետո ամեն ինչ հիասքան չէր, շատ լավ, ու հիմա էլ ամեն ինչ լավ։ Մեզ համար այս տարին պրեմիերաների տարի էր, որովհետև բոլոր համերգները առաջին կատարումներ դարձան մեզ համար։ Մինչև 35 տարեկան հայ հեղինակների բազմաթիվ գործեր հնչեցին մեկ համերգային ծրագրի մեջ։ Մինչ դա մենք Իտալիայում էինք ռեին վոկալ փառատոնին էինք մասնակցում։ Այնուհետև Հայաստան եկավ գերմանացի դիրիժոր, խմբավար Ֆլորիան Հելգաթը հատուկ հովերի հետ համերգի համար եւ հատուկ ծրագրով գերմանական դասական խմբերքային երաժշտությունից մինչև ժամանակակից հեղինակներ։ Դա շատ մեզ համար լուրջ փորձառություն է եւ մեծ հաջույք։ Մենք այս տարի շատ շատ սիրուն բաներ ենք արել, շատ սիրուն ծրագրեր ենք արել գերմանական, գերմանացիների, գերմանացու հետ, հետո երիտասարդների հետ, երիտասարդական երիտասարդների հետ, գժական, գժական գժերի հետ, հայկական հայերի հետ, հայերի հետ ու ջազական ջազերի հետ։ Եզրափակվում է այս տարի մի շատ նշանավոր համերգով, հովեր երգչախումբ եւ Վահագն Հայրապետյան տրիոյի համագործակցությամբ, որ վերջերս ունեցանք ուրեմն գեղեցիկ մի համերգ Արամ Խաչատրյանի մեծ համերգասրահում։ Իսկապես չէի կարող պատկերացնել, ինչ հոգեվոր վիճակ կտիրի, ինչպես կլինի, ինչպես կհասկանանք իրար, վերջապես գործիքների եւ իմպրովիզացիոն ոճի մեջ ինչպես մեզ կզգանք, ինչքանով հարմար է այդպես աշխատելը։ Հենց ինքը համերգաշարը, իրան հնարավոր է էլի երգեր միանան, տարբեր տարբեր գյուղերի, տարբեր քաղաքների, կարող են էլի գործիքներ միանան։ Ես
ասած ես երազում եմ Արեգի հետ գնամ միշտ խմելու։ Որ Վահագնը լինի։ Ես էլ իրանց նախանձում եմ, բայց ես էլ շուտով կսկսեմ խմել, չեմ կարող եմ խմել հիմա։ Նոր տարվա փոքրիկ պատրաստությունները, պատրաստասյուն սուրպրիզները երեխեք, երեխեք պիտի ուրախանան։ Մենք էլ երեխեքի ուրախությամբ պիտի ուրախանանք։ Չգիտեմ, օրինակ շատ առաջարկներ են լինում նոր տարում ինչ-որ մի տեղ գնալ, նվագել, չգիտեմ, ինչ, ես մենք տունը հանգիստ ընտանիքով, ընտանեկան տոնը էլի։ Ցանկանում եմ ավելի լայնախոհություն, համբերատարություն, մի կողմ թողնել շտապողականությունը, ուզում եմ, որ անակնկալները և համարձակ ծրագրերը և համարձակ մտքերը, հարաբերությունները և արվեստում և կյանքում լինեն ավելի ու ավելի։ Մաղթում ենք, որպեսզի բոլորը լինեն ուրախ։ Սիրեն իրար։ Չէ։ Ահա։ Չէ, Էգոր չուն է սիրեն։ Չէ, թող սիրեն, թող սիրեն։ Հող։ Բայց ուրախ սիրեն էլի, ուտես դժբախ չսիրեն։ Ուտես սերը դժբախ տա լինում մեկ-մեկ։ Ո՞վ ասում։ Դրա համար թող չսիրեն, որ չէ, լինում ա։ Քեզ օգնես թող։ Թող լինեն ուրախ ու սիրեն իրար։ Մեկը թող լինեն ուրախ։ Մեկը թող խաղաղ լինի։ Համով հայկական, այսպիսին էր գաթաբենդի 2016-ը։ Համոզված եմ, 2017-ն էլ է այդպիսին լինելու։ Յուրահատուկ երաժշտական ձեռագրով հայտնի այս խումբն անելիքներ շատ ունի։ Հայկական ֆոլկ երաժշտություն է քարոզելու Հայաստանում ու նրա սահմաններից դուրս։ Գաթայի ամանորյա բարեմաղթանքն անժամկետ, իսկ հասցեատերերը բոլորն են։ Հացին էժանություն, մահին թանկություն, աշխարհին խաղաղություն։ Գաթաբենդի փորձասենյակն է, ամանորյա տեսք դեռ չի հասցրել ստանալ, բայց խմբի տրամադրությունը տոնական է։ Գարեգինի մտահաղացմամբ ու հենց նրա ախորժակով է խումբը գաթակոչվել։ Ուզեցա, որ հայկական համեղ մի բան երաժշտության հետ կապված պրոյեկտ անենք, ու տենց առաջացա, որոշեցի, որ պետք է հենց դնեմ գաթա, այսինքն քաղցր համով հայկական ուտելիք։ Արթուր Բալջյանի համար 2016-ը սկսվեց զույգ ձեռքբերումներով։ 2016-ը շատ լավ տարի էր, թե իմ անձնական կյանքում, թե իմ գործնական կյանքում։ Հենց տարվա սկզբից իմ երեխեքը ծնվեցին, զույգ աղջիկները, ու սաղ տարին աշխատել ենք։ Հիմա Արթուրի ուշադրության կենտրոնում նախ երեխաներն են, այնպես որ 2017-ին փոքրիկների համար խմբի պատրաստած երաժշտական անակնկալը չի ուշանա, Արթուրն անձամբ խոստացավ։ Մի քանի օրա Գարեգինի հետ գործ ենք տթազա անում, բոլոր երեխեքին նվիրվելու, ինքը տն շատ հայտի երգա, ինքը շատ թեթև է, շատ բարի է, անկեղծ է։ Բոլորս էլ գիտենք այդ երգը, քերին եկավ մեր բակը, դուլուլու դուլուլու մեր բակը։ Հայկական գաթան հայկական ֆոլկ երաժշտություն է ներկայացնում միաժամանակ տարբեր ազգերի երաժշտական գործիքներով։ Գերմանական օկարինա, աֆրիկյան կալիմբիա, հայկական դհոլ, լատինաամերիկյան հարվածային գործիքներ, ինչպես նաև ուդ, դաբ, սանթուր, կիթառ, գաթայի ստեղծագործական աշխարհագրությունը սահմաններ չունի։ Մենք մեր ազգային նվագարաների, ազգային երգի, երաժշտության հետ կապված ոչ մի բան չենք փոփոխում, բայց ասում ենք
հարևան երկրների հետ, այլ ազգերի հետ կարողանանք կապ ունենանք, ու միշտ եղել է ու պետք է կապ ունենալ, չի էլ կարող չլինի, որտեղ մոլորակը Աստված ինքը մարդ արարած գիտի, գույնի տարբերություն չգիտի, քաշի, որակի տարբերություն չգիտի, ինքը մարդ է։ Տոների խումբը ելույթ է ունենալու պարսկահայության համար։ Մենք ամբողջ հայության համար ենք երգում, ասում են տղաները։ Իսկ երգում են ազգային արժեքների խորհուրդը գիտակցելու և պահպանելու միակ նպատակով։ Ազգային արժեքները ասելով, ես ուզում եմ որպես առաջին հերթին ինձ մարդ տեսնեմ, եւ դիմացին ինձ մարդ տեսնեմ կալի ապրի, եւ որպես հայ մարդ, հայիս ինչ է վայել, կամ հայիս ինչ է հետաքրքիր, հայիս կենցաղը, հայիս մաքրեմաքուր նիստու կասն ու սովորույթը, մշակույթը, տարազից սկսած, վերջացրած ազգային ծեսերից։ Հերթը գաթայի ամանորյա բարեմաղթանքներինն է. «Ես կխնդամ սիրտս խուլա»։ Սա է Գարեգինի ամենասիրելի երգը։ Որից ես այսպես եմ ծնված, ես կխնդամ սիրտս խուլա, աշխարհիս ընթացքի վրա, ես կխնդամ սիրտս խուլա։ Ես մեր հայ ժողովրդին մաղթում եմ առողջություն և համբերություն, ավելի շատ համբերություն։ Ես նախ առաջինը կուզեմ, որ շատ շատ ծնունդներ լինի մեր ընտանիքներում, հայ ընտանիքներում, իրանք խաղաղ երկրում ապրեն։ Անդրանիկն իր Սասունցի տատի բարեմաղթանքները հղեց բոլորին։ Մաղթանքը պարզ է, վաղեմության ժամկետ և ազգության խնդիր չի ճանաչում։ Հացին էժանություն, մահին թանգություն, աշխարհին խաղաղություն։ Սոնա Խաչատրյան, Վրամ Խանամիրյան, ձայնագիր։ Այսօր ասպարեզում ռոք խմբերի պակաս չկա։ Դրանք որքան արագ կազմավորվում, նույնքան արագ էլ կազմալուծվում են։ Երաժիշտները մի քանի պատճառ են նշում։ Դրանցից հիմնականը գաղափարական հենքի և երաժշտական ինքնուրույն մտածողության բացակայությունն է։ Երեք ալբոմ, բազմաթիվ մենահամերգներ ու շրջագայություններ։ Շուտով Դոգմա Ռոք խումբը կտոնի իր կազմավորման տասնամյակը։ Իրենց փորձասենյակում երաժիշտներն ամփոփում են ստեղծագործական տարին։ Ես տենց եմ նոր տարին պատկերացնում, ինձ շատ հանգիստ։ Ամփոփելով, հա՞։ Ահա, մի քիչ ավելի անալիզ անելով, սենց որ հանգիստ ես նստած, ուղեղը ծանրաբեռնված չի, սոցիալական, տնտեսական, չգիտեմ ինչ ապուշություններով, ասենք հանգիստ, ուզում ես բան անես, էլի պրոստը կտրվես, մտածես, չափես, ձևես, նայես, ասենք ինչ-որ պիտանի բան եղել է։ Ես այսքան ժամանակ, թե չէ, ինչ կարայի անեի, որ չեմ արել, կամ ինչ մյուս տարի անեմ, ամփոփում ինձ թվում է, սենց պետք անել էլի հանգիստի մեջ։ Այս ալբոմում ոնց որ սենց տրիբյուտ լինի հայկական ժամանակակից երաժշտությանը, այդ նույն ռոք, որ ասում ենք, փորձեցինք չօգտագործենք այդ բառը, իրան ընդհանուր կոնցեպտի մեջ հայկական ժամանակակից երաժշտություն անվանեցինք, այսինքն երաժշտություն, որ ստեղծվել է այսօր, այսօրվա մարդու կողմից, ու ինքը իր մեջ կրում է այդ էթնիկ հիմքը։ Այս ալբոմը ամբողջությամբ ու Նանե անվանումով, Նայի ու Նեի որպես երկխոսություն, ամբողջ կոնցեպտը նաև այդ դիալոգն էր, համամարտկային, մարտկային երկխոսություն։
մտածում էի, որ չգիտեմ ով էր գրել, երևի դեմ պատկան, այս տարի շատ բուկ ու բորանով ա գալու, ու նենց մի հատ փոթորիկա անելու, որ գա այս տարի, որ այդ, նու, սենց ասաց, Հայաստանում այդ էլիտայի երաժիշտների, չգիտեմ արվեստագետների բոլորի վրայից այդ փոշին, այդ նամրակալած փոշին փչելու ա հանի, պլպստան, զուլալ մարդիկ են մնալու մյուս տարի, այն նոր ես մեզ ստացա ես։ Դե բա որ չարեց։ Կող է դու ես մի գուցե ինչ-որ գաղափարական մաս պետք առոքին, որտև շատ-շատ ահավոր ինչ-որ դատարկ, ինչ-որ ուղակի ժանրը մնացել, ես կարծում եմ նույնիսկ ինչ-որ ձևակերպումներ հստակ ճերապես էլ չկան ինձ տվում, հա, բայց թե կուզ մասնակի մեր հայերի համար ինչ-որ բան գոնե ձևակերպել, լավ կլիներ։ Ավելի շատ խմբեր են առաջանում հիմա, կավերներ նվագող, ու այդ կարգի խմբերը հիմա ավելի շատացել եմ, իրանք Էթենոյի ասաց, որ որևէ գաղափարի վրա չէ, ես գիտարիստ եմ, դուք երգես, դուք ընկաս, այս ձևի, երբեմն կարող է լավ նվագեն, խնդիրը դրանում չի։ Շնորհավորվում եմ իհարկե բոլոր մարդկանց, ում մեջ դեռ օբյեկտիվ լինելու այդ որդը կա, սետքի իրան նեղում ա, որ երբ աման թեքուզ հենց իրա ասաց մի քիչ սուբյեկտիվ ա ստացվել ու փորձում ա իրա մեղքերը քավի։ Փուճուրների բոլորին պետք ա շնորհավորե առաջի հերթ։ Թե նիարեն։ Որտե մաքուր ասենք ճիշտ ծնվում են, հետո այդ սխալ վրեքը բաներ են գրում, սովորացնում գլուխները մցնում, թող այդ սխալները չլինի։ Հրաժեշտ ենք տալիս 2016 թվականին, որքան էլ տխրում ենք կիսաթողածի համար, այն ու ամենայնիվ ուրախությամբ ենք բացում նոր տարվա էջերը, որոնք դեռ դատարկ են և պետք է լցվեն նոր գաղափարներով, նոր նախաձեռնություններով և նոր ձեռքբերումներով։ Շնորհավոր ամանոր և Սուրբ Ծնունդ։